դերասանուհի Մարիամ Ալեքսանյանը մոր և եղբոր հետ մեկնել է Դուբայ հանգստի։ Ինստագրամի լեջի ստորի բաժում նա հոլովակ էր ապարակել, որ ինգից գրել է, մինուս 6 կիլոգրամ նի հարած դեմք։ Դերասանուհին նաև հրապարակել է մայրիկի լուսանկարը կից մակագրելով, ամենա ուժեղ կինը։ Հավելենք, որ Մարիամի հայրը մահացել է նախորդ ամսվա սկզբին, դերասանուհին տևական ժամանակ հրապարակումներով հանդես չեր գալիս։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։